բոլոր այն մարդիկ եւ շրջանակները, ովքեր այսօր տարածում են այսպես կոչված 300 հազար ադրբեջանցիների Հայաստան գալու թեզը, կեղծ թեզը, էդ այն նույն մարդիկ են, ովքեր որ տարիներ շարունակ ձեզ համոզում էին, որ Հայաստանը այսօր էգուց միջանցք է տալու։ Հայաստանը միջանցք չի տվել եւ չի տալու երբևէ։ Հայաստանի ինքնիշխան տարածքը սակարկման ենթակա չէ։ Էդ այն նույն մարդիկ էին, ովքեր ասում էին, որ Կիրանցն են տալիս Ադրբեջանին։ Կիրանցը այսօր Հայաստանի ինքնիշխան տարածքում է եւ առավել քան անվտանգ է։ Այդ նույն մարդիկ էին, ովքեր ասում էին, որ Ոսկեպարի եկեղեցին են տալիս Ադրբեջանին։ Ոսկեպարի եկեղեցին այսօր էլ նորից Հայաստանի ինքնիշխան տարածքում է, վերանորոգվել է եւ առավել քան ապահով է։ Այս ստերը նպատակ ունեն ահաբեկելու ձեզ, ժողովուրդ։ Ահաբեկելու, որպեսզի ձեր վախի եւ էմոցիաների վրա քաղաքական դիվիդենդ ապահովեն օտարների ծառա հանդիսացող, օտարի խամաճիկ հանդիսացող լրտեսական շպիոնական ուժերի համար, որոնք որ զբաղված են պետական դավաճանությամբ եւ որոնք որ այսօր Հայաստանում հանդիսանում են ուրիշների տրոյական ձի՝ ներդրված մեր պետության մեջ օտարի շահի սպասարկման համար։ Եվ բոլոր այս մարդիկ իրենց ստերի նման քաղաքականապես պայթելու են հունիսի 7-ին։ Խնդրում եմ, տարածեք այս տեսանյութը եւ տեղեկացրեք ձեր ընկերներին, հարևաններին, մտերիմներին, որ սա հերթական սուտն է, ինչպես որ նախկին պայթած ստերը։